Ողջույն ձեզ։ Ես Գրիգորյան Հարությունն եմ եւ այսօր մենք միասին կփորձենք հասկանալ, թե ինչ է բինար հաշվարկման համակարգը եւ ինչպես կարող ենք տասական համակարգի թիվը ներկայացնել բինար հաշվարկման համակարգում։ Նախ եւ առաջ բինարը դա հաշվարկման համակարգ է, որտեղ ամեն թվանշանի համար հնարավոր է ընդամենը երկու արժեք՝ 0 եւ 1։ Այժմ եկեք օրինակի վրա հասկանանք, թե ինչպես կարող ենք տասական համակարգի թիվը ներկայացնել բինար հաշվարկման համակարգում։ Օրինակ վերցնենք մի պատահական թիվ, 154 օրինակ։ Գրում 154 թիվը։ Այնուհետև երկուսի աստիճաններն ենք գրում։ 2-ի 0, 2-ի 1, 2-ի 2, 2-ի 3, 2-ի 4, 2-ի 5, 2-ի 6, 2-ի 7։ 2-ի 7-ը դա 128-ն է։ 2-ի 6-ը դա 64-ն է։ 32, 16, 8, 4, 2 և 1։ 154 թիվը ստանալու համար մեզ անհրաժեշտ է 2-ի 7-ը։ Մեզ անհրաժեշտ է 16-ը։ Մեզ անհրաժեշտ է 8-ը և մեզ անհրաժեշտ է 2-ը։ Ստուգենք 10, 26, 128 գումարած 26, լինում է 154։ Այն թվանշանները, որոնք մենք օգտագործում ենք, նրանց տեղ գրում ենք 1, 1, 1, 1 և 1։ Իսկ մնացած բոլոր թվանշանները, որոնք չենք օգտագործում, ներքևը գրում ենք 0։ Այժմ, կարդալով այս մեր ստացածը աջից ձախ, մենք ունենք 154 թիվը երկուական համակարգում։ 1, 0, 0, 1, 1, 0, 1, 0։ Ահա 154 թիվը երկուական համակարգում։ Շնորհակալություն։